Մարտի 12-ի գիշերը ոստիկանության Կոտայքի բաժի նահազանգած անձը խնդրում էր, որ ոստիկաններ մոտենան Երևան-Սևան ճանապարհի սկզբնամասում տեղակայված ճանապարհային ոստիկանության անշարժ պահակետից ներքև։ Ահազանգին արագարձագանքած բաժնի օպերատիվ խումբն ու մարզասպասարկող ճանապարհային ոստիկանները նախ պարզեցին, որ ճանապարհի աջ հատվածում գործող հացատան դիմաց կրակոցներ են հնչել։ Դեպքի վայր եկան նաև քննիչներ ու փորձաքրիագետներ, տարածքի զննությամբ ինքնաձիգի կրակված պարկուշներ հայտնաբերվեցին։ Դեպքի արդիվ հարուցվեց քրեական գործ։ Տեղում իրականացրած հետախուզական միջոցառումների արդյունքում Կոտայքի ոստիկանները պարզեցին, որ հացատանը ծննդյան արարողություն է և ինքնաձիգից կրակել է մասնակիցներից մեկը։ Ըստ տեղեկությունների, մինչ կրակոցները նրա և այլ մասնակիցների միջև, այսպես ասած, տհաճ խոսակցություն էր եղել։ Շուտով հայտնի դարձավ նաև կասկած ողի ինքնությունը 31-ամյա տղամարդը ոստիկանության Կոտայքի բաժնի քրեական հետախույզների և մարզի ճանապարհային ոստիկանների օպերատիվ գործողությունների արդյունքում հայտնաբերվեց ահազանգից մոտ կես ժամ անց հենց Կոտայքի մարզում։ Սոլակ գյուղում բնակվող տղամարդը մեքենայով հանդերձ բերման ենթարկվեց բաժին, ստուգվեց սթափությունը ալկոհոլի ազդեցության տակ էր։ Մերսեդեսի բեռնախցիկում էլ առանց գործարանային համարի Կալաշնիկովի ինքնաձիգ, պահունակներ ու 5.45 մմ տրամաչափի 44 փամփուշտ կար, բնականաբար ապօրինի։ Զենք զինամթեր քնարգրավեց, 31-ամյա տղամարդը ձերբակալվել է, դեպքի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկած ողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։